Virdus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Տեսեք, ընդհանուր առմամբ առաջարկող կարգավորումը տրամաբանական է պահանջված, բայց ամբողջական էլի լուծում չի նախատեսում։ Ինչպես դասական էր ասում, այսինքն կտուգանեն, նորից կվաճառեն, կվաճառեն, նորից կտուգանեն։ Հիմա տեսեք, ուրեմն այս մասով լուծում չի, որտեղ տուգանքները վստահաբար չեմ բերելու դրան, որտեղ ես օրինակ անձամբ իմ աչքով տեսնում եմ, երբ որ խանութները մայցելում, իմ աչքով տեսնում եմ, որ պատշաճ վերահսկողություն չկա, եւ օրինակ հատկապես բակային խանութներում, որ ճանաչում են հարևանի երեխայի եւ այլն, սիգարետել են վաճառում, ոգերից խմիչքել են երեխաները առնում, եւ վստահաբար այս արգելքից հետո այդ էներգետիկ ըմպելիքներն էլ կվաճառվի։ Այսինքն, ստեղ խնդիրը առաջինը տուգանքը չի եւ դրա նկատմամբ նաեւ խիստ վերահսկողությունը չի, այլ հանրային ընկալումն է։ Հիմա դուք ասում եք գովազդը սահմանափակում ենք, շատ է, բայց դա բավարար չի։ Հակառակը պետք է լինի, ոչ թե արգելքներով, այլ դրա դիմաց կամ դրա օգտագործման դիմաց պետական մարմինները, հատկապես առողջապահության նախարարությունը, կրթության ոլորտի ներկայացուցիչները, դպրոցից սկսած տարբեր առողջապահական հիմնարկներով եւ այլն, հակակարոս պետք է իրականացնեն։ Եվ դա պետք է լինի ոչ թե իրենց հայեցողությամբ ուզեն անեն, չուզեն չանեն, այլ կոնկրետ նաեւ օրենքով դրված պարտավորության շրջանակներում։ Այս սա կբերի իրական արդյունքներ եւ երկարաժամկետ արդյունքներ։ Հակառակ դեպքում, եթե մարդը տենց, ասում եմ, արգելված պտուղը ավելի քաղցր է լինում, լսած կլնեք, եթե անընդհատ արգելում ես, ինքն էլ չգիտի եւ չի ընկալում ինքը իր ծնողը, դրա բացական իրական հետևանքները, հետեւաբար անընդհատ այդ խնդիրը կա, մենք ինչքան էլ տուգանենք, մեկը վաճառելու են, կվաճառեն էլի կտուգանեն եւ այդպես շարունակ։ Այսինքն, ես կարծում եմ, որ մենք այսպես ամբողջական լուծում չենք առաջարկում խնդրին, սա կիսալուծում է, կբերի ինչ-որ արդյունքներ, բայց ոչ երկարաժամկետ եւ ամբողջական։ Շնորհակալ եմ, պարոն Ավետիսյան, ձեր հարցի համար։ Միանշանակ հիշում եմ, որ հանրային իրազեկումն էլ իր կարևոր նշանակություն ունի, եւ հավաստի ասում եմ, որ համագործակցելով ոլորտի լիազոր մարմինների հետ նախատեսում է իրականացնել հենց հանրային իրազեկման արշավներ դպրոցներում, քոլեջներում եւ բուհերում, բարձրացնելով իրազեկվածության աճանը հենց անչափահասների շրջանում։ Իսկ իսկ վերաբերվում է օրինակ վերեցիք, որ փոքր խանութներում նույնպես վաճառվում են, ես իմ օրինակով կարող եմ ասել, դեռես օրենքի նախագիծը շրջանառության մեջ դրված չէր, արդեն երբ որ արդեն խոսակցություններ սկսվեց նախագծի վերաբերյալ, ես նկատեցի, որ արդեն ալկոհոլային խմիչքների հետ միաժամանակ խանութներ կային, որ չէին վաճառում էներգետիկ ըմպելիքներ, ինքս էլ հարցրեցի, արդյոք արգելված է օրենքով, մտածեցի չեն էլ ճանաչում, որ օրենքի հեղինակներից մեկը ես եմ, ասաց, այո, արգելել են օրենքով, բայց իրականում դեռ նոր, ինչպես տեսնում եք, առաջինը թերցում է, այո, աղի օրենքի նման արդեն որոշ խանութներում չեն վաճառում արդեն, իսկ դա արդեն լավ ազդակ է։ Իրականում որպես օրենսդիր մարմնի ներկայացուցիչ մենք մեր կողմից այդ իրավական հիմքերը պարտավոր ենք սահմանել, հետագայում էլ արդեն իրազեկվածության աստիճաններ բարձրացնելով գուցե եւ նաեւ տեղչականների աշխատանքն ավելի արդյունավետ դառնալու արդյունքում կարողանանք ապահովել նաեւ այդ վարչական հսկողությունը։ Եթե թույլ տաք, ես էլ որպես համահեղինակ արձագանքեմ, իհարկե Պարոն Ավետիսյան, ձեր ասածը դրամաբանությունը լրիվ ընդունում եմ, չնայած շատ դեպքերում այդ հակակարոզը կարող է հակառակ էֆեկտ ունենալ, հետաքրքրություն առաջացնել մարդու, եթե չեր էլ իմանում այդ մասին, այսինքն դա քննարկելու ենթակաբանը, բայց տուգանքի հետ կապված դա է հիմա մեխանիզմը, այսինքն ինչ անենք, գնդակահարության հոդված սահմանենք, որ այլևս որևէ մեկը իրավունք չունենա, այսինքն վախենա։ Հիմա սիգարետի մասով ես անկեղծ ասած վերջին տարիներին հազվադեպ դեպքեր եմ նկատել, որ անչափահասներին խանութները ծխախոտ են վաճառում, որովհետև այստեղ մենակ տուգանքի հանգամանքը չի աշխատում, այստեղ մենակ պատասխանատվության բանը։ Եթե Տիկին Ղազյան, ինչքան էր տուգանքի չափը, օրինակ խախտելու դեպքում։ Հա, 100,000 դրամ։ Առաջին խախտման դեպքում, երկրորդ խախտման դեպքում ինչքան? 300,000։ 300,000։
Ու կարող են քննարկել ավելի խստացնել երկրորդ, երրորդ խախտման դեպքում, բայց ամեն դեպքում այս տիպի խախտումների համար տուգանք են ստանդարտ սանկցիան, որը սովորաբար կիրարկում է։ Ես էլի համոզված եմ, որ ինքը զգալի էֆեկտ տալու է։ Կարող է բոլոր դեպքերը չբացառվեն, բայց ամեն դեպքում այդ սահմանափակումը շատերին ստիպելու է, որ օրենքի պահանջներին հետևեն։ Եթե արձագանքում խնդրեմ պանը Ավետիսյան։ Արդյունյան, պարզ բան եմ ասում, ախր ինչ եք շրջում 180 աշտյան, ես չեմ ասում տուգանքը ավելացնենք, հակառակն եմ ասում, չեմ ասում գնդակը հարենք, չեմ ասում տուգանքը ավել, ես ասում եմ պտի ոչ թե պայմանավորվենք ոլորտի պատասխանատուները, այլ հիմնավորեն մարդկանց ամենատարբեր ձևերով, սկսած ընտանեկան բժիշկների ինստիտուտը օգտագործելով, չգիտեմ, առաջնային բուժհաստատություններ եւ այլն, մարդկանց հիմնավորեն, որ ձեր երեխայի ստամոքսի խնդիրը, որ կա այսօր կամ կարա լինի, նաև սրա հետևանք է, այսինքն սա պտինի պարտավոր ծրագրված կերպով այդ մարդիկ, որոնք չգիտեմ ինչքանով են զբաղված կամ պարապ, զբաղվեն նաև այս գործով, սա կարևոր գործ է հանրային առողջությանը վերաբերող։ Պարզ բան եմ ասում, այսինքն պտի լինի օրենքում սահմանած, որտեղ բերել եք լուծում ամբողջացնելու տեսանկյունից, նաև այդ պարտավորությունը լինի սահմանված պետական պատկան մարմինների համար։ Սա է, ոչ թե պայմանավորվեն կանեն, թե չեն անի, պարտավորություն, ծրագրային մոտեցում, գործն անեն, արդյունքները լինի մաքսիմում ամբողջական։ Պարոն Հովհաննեսյան, ձեր ասածը որևէ կերպ չի հակասում նախագծին, որովհետև դա զուգահեռ կարելի է անել ու տենց էլ պետք է անել, որովհետև շատ դեպքերում այդ իրազեկվածությունը կարող է կա ծնողն էլ ավելի շատ ահամոզված, ինքն էլ բժիշկ է, բայց փողը տալիս է երեխային, որ երեխան գնա դպրոցի ճաշարանից, ասենք, չգիտեմ, իր համար ուտելու բան առնի, այդ երեխան գնում է էներգետիկ ըմպելիք առնում, այսինքն այստեղ էլ պետք է որոշակի վերահսկողություն լինի, բայց ձեր ասածը կարևորում եմ ու մենք առողջապահության նախարարության մեր գործընկերներին ու առողջապահության հանձնաժողովի ժողովի հետ այդ հարցը կքննարկենք, եթե այդ մասով լրացուցիչ իրազեկման կարիք կա, հասկանանք ոնց անենք, որ այդ մասը լրացնենք։ Տիկին Ղազարյան, դուք ավելացնել բան ունեք։